Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում արմատյան Հայաստան հերոստատեսցիան լուրերին հերթական թողարկումն է։ Սորվա ծրագիրնա՝ Տավուշ կարևոր զարգացումներին սпасվում։ Ոսկեբարձնեն դիմումն արևելյան Հայաստանա իշխանություններին։ Բելգիան սենատումը Արցախինա Հայաստանի նվիրված քննարկում։ Հայաստանը Ռուսաստանի հետի դաժա ավելինա Դմիտրի Պեսկով։ Գարսա ռայոնն շեներա մինումը 2 մետրանոց ջունյա եկալ։ Գրոսմայստեր Շանցարքսյանը Բուքրես Գրանդպրի Ռապիդումը հաղթала։ Այդ Տավուշե Շմոտակավախտերը կարևոր զարգացումներին սпасվում Տավուշաշեներին Դալի Բաքվին հետի հետագա մարտական գործողությունների դինադաշտ կարետեռնա եթե Տավուշաշեները տան կարողա արևելյան Հայաստանին հետի սпарնալի գոյանա Արդեն པարզավեր Բաքուն ամենգնավ Օսմա ավարտին հստակ է Հայաստանի քաղաքականության կետում իր գործող ցեղասպան ու միջազգային մարդասիրական իրավունքի սահ սկզբունքներին ա համամարտ կան Արժենտեին նաեւ հետ խորը հակասության մեջ գտնվող պետական քաղաքականությունը Բաքուն հայեր่า որ հայերի կյանքին սպառնացող իրական վտանգիներ կո հարկադրաբար Արցախ երկու ծրագիրն ակրկնում Բաքվա հանցավոր իշխանությունը ձևավորված աշխարհ քաղաքական Յուռան Հեգի բարենի պաստ իրավիճական օկտվելով աշխարհа համարյա սահ սուսրած պետությունների համազնության կամ Խախտելով մարդկանանց դրության հիմնադրութենե մարդու ար իրավունքներն ազատությունն արհամարելով արդարադատության միջազգային դատարինա մարդու իրավունքների եվրոպական դատանի որոշումն են Հայաստան էթնիկ զտման ու ցեղասպանության քաղաքականությունը իրականա իրականացնում Էս անօրեգ իրավիճակում տավուշինեն մտադիր ընտրանն առաջամարտիկ ուստի հանրության դժգոհության ալիքս սկսելուա հենց տավուշան մարզան այնուհետև տարածվելուա այլ մարզերում ու Երևանում Մዘտի ճարտարապետներին է հպարտությունը, իլալ որովհետև մեր շենին մեր պետության ճարտարապետ ենք պահալ։ Սրամասի լարգրողներին, ասել է Բաղանջի Շենի, Բնակիշ Նարեկ Սահակյանը։ Ինչքան ճարտարապետը ամուրա իլալ ئنքան պետությունը ապահով ու ամնապնդված է իլալ, ինչքան մենք մես Թուլպահինք Թաներսում Թատյուսը ئنքան էլ երկրի ճարտարեն անհանգիստն ինեն՝ քիսապատերազմական կամ պատերազմական իրավիճակում։ Բայց դժբախտաբար այդ փողումն ենք ապրում ենք։ Նարեկ Սահակյանն ասալ։ Ոսկ ցիական կանգնած վերապատուցումը վերմունք հետ եկեցին սարկալը ստիղսքի թողել չի լալ։ Այս կանը թողին տալը դա ամենամեծ անարգանքն է։ Թողքի նպատակը հային մորթելն է։ Թողքին այդ խաղության լեզվով խոսելը անհնար է։ Եթե դու մտածում ես թե ադրբեջանական հողեր են տի երտի վեր, ուրեմն գիտავ ես մունքել հողերով ինք ադրբեջանական վերահսկողության տակին։ Պայքարեցի Պահանջի ցիկետողերը ինքը պահանջում չլա հասելավ քինյամա կրվավ հյուրա uzun վրցացնեմս վերձնված զորից են ինքն էլ կր revêնելիս դրանով մեզ գալի չկվրցցնիկ ինքը ոչմին գարանտիա չտանվել է 4 շեները հասելան եթե խաղացնա ինեն անհնար է այս կանանը եթե ասում ինքը մեր երկրի վարչապետն է ես հյուրան հարգումում Չէ, յուրան հարգում ճում։ Ժողովուրդ սթաֆետի քանի էս մի գտոր հողն էլ չտվալ։ Հուսեյն դարպասը հալամ տված չի, եթե տվավ հաջորդը Երևաննա։ Նվերբեգլարյանն էլ համարում ավեր Բաքվն պատակնեն շատ վտանգավորը։ Բաքուն ասմա իմստոկն ուտել օզմեր։ Սաղ վաղ քան հողեր tale արդեն ժողովրդին հունաանումա։ 1916 թվականի հողերը tale ավ սարդարապատնա իլալ, Էսդոնալթոգ voskeparə 9-ին նահանջի վերջը։ Փաշինյանն ասալավեր պիտի անպայման զիջմանքինակ։ Հակառակ դեպքում Ադր հարգանքվելու։ Ասալաթիա ճանապարհը կպեցնան, բայց դիպեն հնարավոր չի, տեղ չկա։ Ասալա եթե պետք ինի տունելելենք սերքելու։ Տավուշիներին պետք է հիշեցնենք վեր Արևմտյան Հայաստանը հարաբերությունը պատրաստապայքարը Տավուշիների հետ իրավունքներին հետի։ Արևմտյան Հայաստանը պատրաստապաշտպան է հայաստան աշխարում ամեն մի մաս։ Belgiae Senato mart 25-ին աշխարհակահաղթական ցարգացումն են հարավային Կովկասում គիզակետում Հայաստանը Արցախը խորագրավ գլորս ցեղան քնարկում է՝ լելվերի նպատակնայիններ վերլուծել 2020 թվականի սեպտեմբերից վեր հարավային Կովկաստեղի ունեցած ցարգացումն են։ Արցախի հակամարտությունը Հայաստանը արջև ծառացած մարտահրավերներ։ Գլորս ցեղանի գլխավոր բանախոսներին լել Belgique-ի ճշտանյա խորթանի արտաքին հարաբերուծության հազնախմբի նախագահ Էլսվանհոֆը, միջազգային բանկությունների վերլուծաբանկլինգենդեյլ ին Պենիամին Պոգյանն Արցախամարդույրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը Գլորցեղան քննարկման Մինգել Բելգիացի ալքահաղական ու հասարակական գործիչների մասնակցած Բելգիա հայ համայնքինա փոխգրամասնությունների ներկայացուցիչն է։ Գլորցեղան քննարկումը անցակցրալ Բելգիացի սենատոր Հայաստան ու Արարաստանան հետ միջխորհրդարանական միութիղայակը ղեկավար Մարկ Դեմեսմայկերը։ Արցախամարդույրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը կարևորելა եվրոպական հարթակում նման քննարկումների անցկացումը ցավով ըն միջազգան հանրության օկնության կարիքը։ Մեր իրավունքները մենակ ֆինանսական ասպեկտով չեն դնհատում։ Մզետի կարևորը արժանապատիվ ձևով մեր տներին ետեռնան, որ մեր ինքնության պահպանումն ավելացրала Ստեփանյանը։ Քննարկման վերջում հարց ու պատասխանին վաղտը հնչած մտքերում կարևոր walla en pastը վերներ կա աշխարհակահայական համաթեքստում, պիտի ամենգնով գանքին Բաքվա դիվանագիտությունը։ Հյուրացնինք հայոց բանակը։ Հայաստանն առ Ռուսաստանը մնամն եղբայրական երկրներ չնայած հարաբերությունների արկածժვალությունների։ Դմիտրի Պեսկովը կարծիքով Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ նույնիսկ ավելի նա քան եղբայրական երկիր է։ Չնայած այն հանգամանքին, որ երկու երկրներն են էսպահիդրությամբ հարաբերությունների բավականին բարդ <Բոյդ> շրջանում ապրում։ Դմիտրի Պեսկովը նշалаว่า Ռուսաստանն Դաշնության քաղաքացի հանդիսացող հայերի տնտեսական ակտիվությունը հալամկազմա Հայաստանա ընթարար բյուջեին շատ ոչ տոկոսը՝ տարեկան 1 միլիարդ դոլար։ Հուսոնինկ կան կամք հատիրելու ու մունք հաջողությամբ անց կնան ESTJ շրջանը Նշալա պեսկովը Կարսա райոնեն Սուզու շրջանին Գոլբաշեն մախլա ծունյակալ ու բնակիշներին տները մնացան ծունին տակին Ճանապարհն են Կաֆվալն Նշվում ավեր 2 մետրանոց ծունյակալ Գառնան անկիලා սպսելից բայց նորից ծմռնա եկալ Նշալան տղի բնակիշներն նշվում ավեր JMS ճանը -7a6 ու հարտվածներում էլ հալամ թուտ ծունյակյա Փրկարական ճոկատեն Կաֆվա ճանապարհն են ծունը մաքրան ու հղեմ պեցներալ Արևելյան Հայաստանաշախմատի ծառայության թիմին անդամ Շանց Սարգսյանը տարала Bucharest Grand Prix Rapid-ին հաղթողը։ Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում կայացած մրցաշարում Շանց Սարգսյանը 10 հնարավորի թվակելով 8.5 միավոր մեկից երրորդ տեղն ագրաված։ Հետո լրացուցիչ միավորներով հայ շախմատիստս զբաղեցրла առաջին տեղը։ Երկրորդ ու երրորդ տեղերը ուկրաինացի երկու ներկայացինեին ու գրավալ։ Առաջին տեղը գրավելի հետի 5000 եվրո փողն տա։ Աիդա ու Շարլլազնավորների ընկերքին հետաքրքիր դրվագն են շունչն ստացած աղբարիք զազնավորների ոդիսականը ներկայացման մեջ։ Վերը Երևանյան բեմումն էլ այլ նշանс տալիս։ Աղբարիք զազնավորների ոդիսականը ներկայացման գլխավոր հերոսները Աիդա ու Շարլլազնավորներն են։ Միմիաս նկատմամբ ճափազանջ ջեր, միմիաս նվիրված քույրն ու եղբայրը պոետիկ լեզվով պատմում յուրան ստաննիկի պատմությունը, ներկայացումն ազնավորների ամուր կապը Միսակ Մանուշյանին ու հետ Շարլլազնավորի ճակատագրական հանդիպումը, Էդիթ Պիա շատությամբ Փարիզը հետո է աշխարը նվաճելը Շարլ Լազնավրի հարյուրամյակի շրջանակում ազնավոր ինքը որը Այդա ազնավոր Կարվարենտին աղբարիքս ինքնակենսագրական գրքի հիմնան վրա բեմադրված ներկայացումը նորից Երևանյան բեմա եկալ այն ազնավոր հիմնադրամի նախաձեռնությամբ Շանսոնիե երկրպագունեի ներկայացվածը մարտի 25-ին Երևանահ հրաչաղապլանյանի անվան դրամատիկական թատրոնում Շարլ Լազնավրը հանճարեղ այլս սակայն ախև առաջ նա իմ հայրն է հայր Հյուրն է հետ շատ զիրութ են քրալ, հյուրն է հետ իմ գրական ճաշակսում ձևավորալ։ Ասմա ազնավորին տղան Նիկոլա ազնավորը։ Նիկոլա ազնավորը ներկայացումը Պերվիդոնիում նա տացնում, բայց հարակ, որը քիրքը կարդալա, Աիդա Շալլազնավորների ազնվության տարինին ձևավորված կապը ոչ Շարլ ազնավորի կյանքի վերջը ամուրայինալ։ Ճամփորդությունների համերգների շրջանում Իրանց հանդիպումները խրեգնելալ, բայց ամեն հանդիպում սիրո ու մտերմության տոնայինալ։ Նշումա Նիկոլա ազնավորը։ Ազնավորին հարյուրամյակի Արթիվ Շանսոնիի արվ հիարվեստական կինոն դիշելովան ֆիլմում համ ֆրանսիացի համել հայ դերասանների խաղանում ազնավորին դերը թահար ռահիմնատնան սիրելի հայրենակիցն է սորվա հետ էսքան ընկ նախատեսած շնորհակալություն ուշադրության հետի բնդկաչիկ սորերը ցեք լեռները տվ անսասա անտարտ մով ջերերը ծով բալասա սորերը ցեք Ասա անդարդ մոջըրերդ ձով bala sa սապանըդ անու ու ձենքերդ փու զավակներդ քաջ ու երք հասա զոննավուշապարտավուշ իմ հախտակա սիմբոլը քո արխուն է միշտ ու մարտա